պարտադիր կուտակային ֆոնդ, պարտադիր համակարգը, որևէ ոչ պետք է ընդունվի որպես նորմալ երևույթ։ Դա մեզ համար ընդունելի չէ։ Առավել ևս, երբ որ իշխանությունները փորձում են հիմնավորել, նայեք տեսեք ինչ են ասում, կարծեմ ձեզ մոտ էր Անժելա ջան, վերջերս ասում էր Հակոբյանը ազգանունը, հա, որ գիտեք ինչ, եթե Հայաստանում մեկ աշխատողին հասնում է մեկ թոշակառու, դա հնարավոր չի պահել, դա հնարավոր չէ այդպիսով թոշակառուների խնդիրը լուծել, բայց կներեք, ով հասցրեց մեկ թոշակառուին մեկ աշխատող համամասնությունը, 16 տարի իշխում է հանրապետական կուսակցությունը, 16 տարի, չեմ հաշվում, որ Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Սարգսյանը 23 տարի են իշխանության մեջ, միայն հանրապետական կուսակցությունը, նրանք պարտադրեցին ունակ ինտելեկտուալ հնարավորություն ունեցող զանգվածին երկրից դուրս գալու, արդագաղթելու, որը շարունակվում է ցավոք սրտի առայսօր, եւ փաստորեն մենաշնորի այս բեսպրիդելի անօրինությունների սահմաններում ստացվեց, որ մեկ աշխատող պահում է մեկ թոշակառուի։ Հիմա ժամանակին դերևս ամերիկյան պրեզիդենտներից մեկն էր ասում, ամենալուսավոր, ամենաիմաստուն կուսակցության ղեկավար ունենալու դեպքում, եթե կուսակցությունը երկար ժամանակ փաստորեն իշխում է, նա կտրվում է հասարակությունից և չի կարող էֆեկտիվ կառավարման մոդել ձևավորել։ Հանրապետականը այսօր կտրված է ժողովրդից։ Եվ ինձ զարմացնում էր Սերժ Սարգսյանի հայտարարությունը, նույն երկրապահի համագումարին ասել, չէ՞, 80%-ը ժողովուրդը դեմ է, բայց մենք անելու ենք սա։ Կներեք, եթե 80%-ը ժողովուրդը դեմ է, ինչու ես անում, բայց այս կոդակային պրոցեսի մեջ մի բան է հետաքրքիր, Միացյալ Նահանգների դեսպանի պահվածքը, որ եկավ և այսպես ասած արտարացրեց, գովաբանեց այդ համակարգը, նախարաչինը, չենք հաշվում, որ նա խառնվել է Հայաստանի ներքին գործերին, երկրորդ, նա խախտել է իրենց երկրի արժե համակարգը, որտեղ Միացյալ Նահանգները ուզենք չուզենք, նա ժողովրդավարական երկիր է, և եթե ժողովրդի մեծամասնությունը մի բան չի ընդունում, այդ իշխանությունը չպետք է գործընթացը տանի։ Սերժ Սարգսյանը հայտարարեց 80%-ը դեմ է, բայց միևնույն է, Միացյալ Նահանգների դեսպանը եկավ, կանգնեց իրենց տղայի շուրջ, Տիգրան Սարգսյանի շուրջ, պաշտպանեց և ասեց, որ դա ճիշտ է։ Կներեք, թող դեսպանը զբաղվի իր գործերով։ Մեկ նախադասությունը նայրտի մասով ասեմ ու վերադառնանք Անժելայի ասած այն հարցադրմանը, ինչ անել և ինչպես անել։ Նայրիթի գործընթացը հերթական իմիտացիոն գործընթացն է, որը այս փուլում դաշնակցությունը վերցրեց իր վրա։ Նպատակը ի՞նչն էր։ Նպատակը ցավոք սրտի մաքրել Ռոբերտ Քոչարյանին, որտեղ ամիսներ առաջ, եթե հիշում եք, նայրիթի հետ կապված հոդվածներ տպեց, որ դա ամբողջապես կապվեց Քոչարյանի հետ։ Իսկ դաշնակցությունը փորձեց սա շուրջ տալ Տիգրան Սարգսյանի վրա ամբողջապես, չնայած չի բացառվում, որ Տիգրան Սարգսյանը ինքը Քոչարյանի հետ այդ գործընթացների մեջ եղել է, նրանք իրար հետ, եթե հիշում եք, դոլար դրամ կուրսի խաղացման ժամանակ մեծ փողեր աշխատեցին և չի կարող պատահել, նայրիթի հետ էլ փող կապակցված լինել, բայց միևնույն է, իմ կարծիքով դաշնակցությունը փորձեց մաքրել Քոչարյանին, ամեն ինչ կուտակել Տիգրան Սարգսյանի վրա։ Հիմա ինչ անել, ինչ անելու խնդիրը, ես մի անգամ վերջերս ասել եմ, որ առաջերտին երեք նախագահները պետք է պարտադրվեն քաղաքական դաշտից դուրս գան, առաջի, երկրորդ, երրորդ նախագահները, ու դա կարծես քաղաքական դաշտում մի սուայրում ստանում է, բայց ցավոք սրտի երեքն էլ վերջին ժամանակներ չափից դուրս ակտիվ են քաղաքական դաշտում։ Երկրորդ ամենակարևորը պետք է դասեր քաղել Ուկրաինայից։ Հիմա կարող եք ասել Ուկրաինայի ինչ կապ ունի, որովհետև այնտեղ աշխարհաքաղաքական կողմնորոշման խնդիր է, ասեմ, այո, դուք ճիշտ եք, Ուկրաինայում աշխարհաքաղաքական կողմնորոշման խնդիր է, բայց մեծ հաշվով չէր լինի Մայդանը այդ որակի, այդ արդյունքով, եթե չլիներ Յանուկովիչի մաֆիոս կոռուպցիոն համակարգը, իշխանական համակարգը։ Եթե համեմատում ենք Յանուկովիչի Ուկրաինայի իշխանական համակարգը Հայաստանյանի հետ, պատկերացրեք, դա մանկական խաղ է։
Yanukovych ունեցվածքը ասում են 4 միլիարդ դոլար է, Հայաստանի երկրորդ նախագահի ունեցվածքը ևս ասում են 4 միլիարդ դոլար, այնտեղ 50 միլիարդ անոնց պետությունը, այստեղ 3 միլիոն անոնց։